կկատարվի։ Այժմ տեսնենք ինչ է սպասում 2025 թվականի հունիս ամսին Ցուլ համաստեղության տակ ծնված մարդկանց։ Տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ցուլերի անձնական ոլորտում 2025 թվականի հունիս ամիսը։ Սիրելի ցուլեր, ձեր անձնական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, ցույց է տալիս երջանկություն, ցույց է տալիս ինչ նպատակ որ երազանք ունեք, ձեր այդ նպատակն ու երազանքը կատարվում է։ Ամուսնություն, ամուսնության առաջարկություն, երեխայի ծնունդ, երեխայի ամուսնություն, ինչ նպատակ որ ունեք, սիրելի ցուլեր, ձեր այդ նպատակները, երազանքները, ինչ որ ներդրել եք, որ պետք է հունիս ամսին լինի, դուք այդ երազանքներին, նպատակներին ոչ թե 100%, այլ 300, 400%-ով հասնելու եք։ Բացի դրանից, սիրելի ցուլեր, ձեր անձնական ոլորտում այն ցուլերը, ովքեր որ ամուսնացած չեն, ձեր կյանքի մեջ կմտնի այնպիսի անձնավորություն, որի հետ դուք հետագայում երկար ապրելու հնարավորություն կունենաք։ Կլինի ամուսնության առաջարկություն, կլինի համատեղ ապրելու հնարավորություն։ Գիտեք ինչ, սիրելի ցուլեր, ցույց է տալիս, որ 2025 թվականի հունիս ամիսը ձեր անձնական ոլորտում հաջողության ժամանակահատված է, երկար սպասված հաջողության ժամանակահատված է։ Տեսնենք ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի ցուլերի ֆինանսական ոլորտում 2025 թվականի հունիս ամսին։ Սիրելի ցուլեր, ձեր ֆինանսական ոլորտում նույնպես հաղթանակներ է, հաջողություն, երջանկություն, հնարավորություններ, նոր ճանապարհներ, նոր ձեռքբերումներ։ Այն ցուլերը, ովքեր որ ինչ որ համակարգի մեջ էին աշխատում, դա ոստիկանություն է, բժշկական հիմնարկություն է, մաքսային ծառայություն է, որտեղ դուք ինչ որ համակարգի մեջ եք աշխատում, սիրելի ցուլեր, ցույց է տալիս պաշտոնի բարձրացում, ցույց է տալիս աշխատավարձի բարձրացում, նաև այն ցուլերը, ովքեր որ համակարգի մեջ չեն աշխատում, հնարավոր է իրենք իրենց սեփական աշխատանքը ունենալու հնարավորություն ունենան, իրենց սեփական հոբին դարձնեն աշխատանքային բիզնես և ֆինանսական դիվիդենտներ ստանան։ Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի Ինչպիսի իրավիճակ է մեր սիրելի առողջական ոլորտում 2025 թվականի հունիս ամիսը։ Սիրելի ցուլեր, ձեր առողջական ոլորտում ցույց է տալիս հաջողություն, եթե նույնիսկ առողջական խնդիրներ կա, այդ առողջական խնդիրները լուծվում են, առողջացում, լավացում է ցույց տալիս։ Գիտեք ինչ, նույնիսկ եթե շատ վտանգավոր ինչ-որ ախտորոշում է եղել, եթե դուք դիմեք ուրիշ բուժհիմնարկության, հնարավոր է այդ ախտորոշումը ամբողջովին ստվի, առողջացում է ցույց տալիս։ Կկատարվի արդյոք ձեր երազանքները, սիրելի ցուլեր, 2025 թվականի հունիս ամսին։ Այո, սիրելի ցուլեր, ինչ երազանք, նպատակ որ ունեք, դա կկատարվի։ Այստեղ ցույց է տալիս ամուսնություն, ամուսնության առաջարկություն, հատկապես ձեր անձնական ոլորտում ինչ երազանք, նպատակ որ ունեք, դա կատարվելու է։ Նաև հնարավոր է երեխայի ծնունդ, երեխայի ամուսնություն։ Ընդհանրապես, սիրելի ցուլեր, ցույց է տալիս, որ 2025 թվականի հունիս ամիսը ձեզ համար լինելու է հաջողության, հաջողություն հասնելու, լավ նոր ձեռքբերումների ժամանակահատված։